Սեպտեմբերի 1-ը ՅՈՒՆԵՍԿՕ-ն հրճակել է որպես երաժշտության համաշխարհային օր։ Նպատակը շատ պարզ է՝ երաժշտությունից բացի հանրահրճակել ու երաժշտության միջոցով տարածել նաև համամարտկային արժեքները՝ խաղաղասիրություն, մարդասիրություն եւ այլն։ Մենք աշխարհի այն քիչ ժողովուրդներից ենք, որ ունենք մի քանի հազար տարվա երաժշտական ավանդույթ, բայց խնդիրներ ունենք ներկայանալիս։ Երաժշտությունը, եթե ոչ ամեն ինչ, ապա շատ բան է ասում տվյալ մշակույթի մասին. Արժե համակարգ, աշխարհայացք, ավանդույթներ, մտածողություն, բայց բացի այս ամենից, նախ եւ առաջ ոգին է բացահայտում։ Դա է պատճառը, որ Արամ Խաչատրյանը հայ կոմպոզիտոր է։ Պետք է խոստովանել, որ մենք Խաչատրյանին գիտենք ոչ թե այդ ոգու, այլ առավելապես նրա շնորհիվ, որ որոշ ավանդական հեռուստատրագրեր անընդհատ հնչեցրել են այդ երաժշտությունից որոշ հատվածներ։ Հայկական մշակույթի ամենից մեծ առանձնահատկություններից է այն, որ նրա զարգացման ընթացքում հսկայական խզումներ են եղել։ Եղել են քաղաքակրթական խզումներ, երբ հեթանոսությունից անցել են քրիստոնեության, եղել են մշակութաբանական խզումներ, պետության անկումից հետո կորցրել են նաև պալատական ու քաղաքային մշակույթը, ապա վանքերում ու գյուղերում նորից սկսել են փնտրել հայկականը։ Բայց ամենից ցավոտ մշակութային խզումները տեղի են ունեցել դեգրադացման արդյունքում։ Շատ երկար ժամանակ հայ հասարակությունը թաքցնում էր, թե ինչ է լսում, արդարանալով, որ կոմիտասի կամ դասական երաժշտությամբ հնարավոր չէ հարսանիք նշել։ Սա սովորական հայկական երևույթ է, երբ իրականությունը շատ խորը թաքցվում է, ինչի շնորհիվ թաքցվածը շարունակում է զարգանալ ու զարգանալ։ Սրա հետևանքով հայկական հարսանիքներում արդեն շատ դժվար է հայկական մեղեդի գտնելը։ Աղոթում ենք, ասում ամենով, աղոթում ենք ասուն ամենոն։ Եթե մի 5-10 տարի առաջ մարդիկ զարմանում էին, թե ինչպես կարելի է թրքալեզու երգերը թարգմանել ու երգել հայերեն, ապա այսօր հպարտության առարկա է դարձել այն, որ հայկական կրկլոցը բառից բուն իմաստով գրավել է մերձավոր արևելքի որոշ ժողովուրդների ու հատկապես թուրքերի սրտերը, շատ յուրահատուկ կերպով իրականացնելով հայկական նվաճողականության երազանքը։ Ես խնդրում եմ գնա, մի գնա, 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 ընկերջունա, հայ ժողովրդի եւ նրա ազգային երաժշտության հարաբերությունները շատ նման են չինացի փիլիսոփայի երազին։ Արտանալուց հետո Կոնֆուցիոսը մտածում էր, ինքը փիլիսոփա է, որ երազում թիթեռը տեսնում, թե թիթեռը, որ երազում Կոնֆուցիոսին է տեսնում։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։